Սիրտ գործառույթը իրականացնեն։ Գառնիկ Դանելյան, հաջորդ հարցը։ Ես այս հարցը մի անգամ եմ բարձրացրել ազգային ժողովում, բայց պատշաճ արձագանք չի գտել։ Նորից ստիպված եմ կրկնել և ակնկալել ձեր սպառիչ պատասխանը։ Հարևան Վրաստանում դեղերի, գների հետ կապված կրկնակի եռակի անգամ էժանը լինելու հանգամանքի մասին եմ ուզում խոսել։ Վերջերս նաև ինձ նաև բախտ վիճակվեց նման թեմայի հետ առնչվել և ես ուսումնասիրեցի Վրաստանում դեղերի գինը և նաև հարևանս էր խնդրել դեղորայք բերել այնտեղից և տեսա, որ կրկնակի որոշ դեղորայքներ նաև եռակի անգամ Վրաստանում էժան են և բազմաթիվ մեր հայրենակիցներ, որոնք որ խնդիր ունեն գումարի հետ կապված շաքարային դիաբետ ունեն, իրենց համար շատ կարևոր է և ուզում եմ հարցնել, ինչու նա խնդիրը, որ կրկնակի եռակի էժանա նույն դեղորայքը այստեղ և այնտեղ։ Այս հարցին պատասխանեք, արձագանքին կասեմ։ Շնորհակալություն։ Պարոն Դանելյան, ճիշտ ասած, կրկնակի եռակի մասին չեմ կարող ասել, այո, կան դեղորայքներ, որոնք էժան են, և դրա պայմանավորվածությունը հետևյալն է. Առաջին հերթին Վրաստանը ունի ավելացված, ուրեմն, արժեքի հարկ, մեկ, երկրորդը, ինչպես նաև իրենց շուկան ավելի մեծ է, քան Հայաստանի Հանրապետության, և նաև ներմուծման ճանապարհի հետ կապված մենք ունենք ավելի խոչընդոտներ, բարդություններ, քան նույն ինքը Վրաստանը, որ ունի և ծով, և ավելի ուղիղ կապ Ռուսաստանի Դաշնության և հետ և այլն։ Այսինքն այս մի քանի հանգամանքները հենց ազդում են նրա վրա, որ մենք ունենք ավելի բարձր գին, քան Վրաստանում։ Ազգանք ունեք, ամաց։ Ես չեմ կարծում, որ դա այդքան էական ազդեցություն կունենա գնի վրա, ես կրկնում եմ, որ ոչ թե տարբերությունը 1000-2000, այլ մի տուպի մեջ, եթե այնտեղ 5000 դրամ էր, այստեղ 15000 դրամա կամ 20000 դրամա։ Դա ահռելի տարբերություն է և մերենք քաղաքացիները, որոնք որ հատկապես թոշակառուները, որոնք որ պարզ է, որ մարդիկ սահմանափակ գումար են ստանում պետությունից, այդ գումարի մեջ պիտի տեղավորվեն և այս մարդիկ չեն կարողանում այդ գումարի մեջ տեղավորվեն։ Միգուցե նաև օրենսդրական փոփոխություններ բան մշակվի և կարողանանք այնպես անել, որ նաև մեր հայրենակիցների համար այդ դեղորայքը մատչել լինի, որովհետև ստիպված մարդը պիտի այդ դեղը գնի, բայց իր գրպանին հասու չէ։ Եվ այս թեմայի հետ կապված պիտի լրջագույն նաև քննարկումներ լինի, որ նորից եմ կրկնում, մեր քաղաքացիների համար դեղորայքը լինի հասանելի։ Սա շատ կարևոր է։ Շատ լավ, շնորհակալություն։ Ինիքատիկ ունենանք, այդ հարցը շատ է քննարկվում, բայց նորից եմ կրկնում, նույն 20%-ը արդեն մեծ ավելացում է, ավելացված հարկի հատվածը և մնացած այլ խոչընդոտները, իսկ ինչպես նշեցի կոնկրետ դեղ և այլն, ես կարող եմ նշել նաև, որ մենք և ցանկացած բուժ հաստատություն բժիշկ դեղորայքը նշանակում է ազդող նյութով, իսկ եթե կան նույն ազդող նյութով բրենդային տարբերակներ, որոնք կարող են եռակի քառակի անգամ թանկ լինեն, ապա դա միայն կոնկրետ պացիենտի ընտրությունն է, բայց մենք ունենք նույն ազդող նյութով տարատեսակ գնային առաջարկներ նույն մեր երկրում։ Շնորհակալություն։ Հարցերն ավարտվեցին, պարոն Ջումայան, կարող եք զբաղեցնել ձեր